Տիկին Գևորգյանը վերջերս հարություն շատ է լսում, որ բանակում ինքնասպանության դեպքեր են լինում, ու դա դարձել է կարծես թե հաճախակի։ Ինչ կասեք այս առումով։ Այո, շատ ծանր եմ տանում, որ լսում եմ ինքնասպանություն, դուրս է գալի մեր այդ գյոզար լուսավոր տղաները, որոնք զորակոչվում են զինված ուժեր, չգիտես ինչի 6 ամիս հետո կամ մի տարի հետո փորձում են իբր թե իրանք սպանեն։ Այդ վարկածին ես չեմ հավատում, դա իմ կարծիքն է։ Այդ դեպքում եթե ինքնասպանություն ունենամ կամ առնվազն մենք պետք է առողջական խնդիրներ ունենա, որ մարդ կարողանա ինքնասպանություն, որտեղ դա հեշտ չի, ինքդ քեզ սպանես, դա հերթական Պապիկյանի այդ չես կարող դրան էլ ասես նախարար, ես ոնց ի սկզբանե իմ կարծիքին եղել եմ, որ դա չի կարող լինի պաշտպանության նախարար, իրա վարկածն է դա, տենց հանում, որպեսզի չասեն, որ բանակում տիրում է ոչ բարոյական բարքեր, գողական վարքեր են տիրում բանակում, զինված ուժերում, որպեսզի դա ցույց չտա, որ իրա կառույցում ինչ է կատարվում, ինչ բարդակ վիճակ է կներեք արտը բառի համար, բայց դա է լրիվ բնորոշ է իրեն։ Դրա համար ասում են ինքնասպանություն։ Անգամ վերջի դեպքը երբ եղել էր Չարենցավանին, լույսի պես երեխան այդ խելացի երեխու հետ կապված ցավակցական անգամ հեռագիր չէր ուղարկի կամ չէր ցավակցել։ Էս ենք դարել, մեր բանակը սա է դարձել։ Քանի բանակի ղեկավարը դա է, այդ ուսուցչուի կոչեցյալն է, որը ոնց ասել եմ, ելի կասեմ, իր կյանքում բացի գոմից ոչինչ չի տեսել, սա պետք է լինի մեր վիճակը։ Նաև վերջերս մի դեպք տեղի ունեցավ, թեկուզ ՊՆ-ն հերքեց դրա մասին, որ զինվոր են ծեծել, այնպես են ծեծել, որ ամբողջ դեմքը դեֆորմացվել է, սակայն ՊՆ-ն հերքեց, այս մասով ինչ կասեք։ Այո, եթե չեմ սխալվում, իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն է դա բարձրաձայնն է, դա շատ խելացի գիտակ կին է, ես չեմ կարծում ինքը ուղղակի դա բարձրաձայնել, ընդ որում եթե շեշտվեց, որ ծնողի կողմից է զանգն եղել, եւ այն մի հատ ուլ մամլո խոսնակ ունի, որ ամեն ինչ իրանք գրում են նույնպես բանակից թռած բառից բուն իմաստով ուլ, որ գլխին ոնց տալիս են, ասում են այս խոսա, ինքը դա խոսում է, հերքեց ու եթե չեմ սխալվում, տենց իրանք ամբողջ այդ բաներով, սոցցանցերով գրեցին, որ հերքում են։ Եթե հերքում եք, իսկությունը ասեք ու հաջորդ օրը ինչ որ այդ մարդու իրավունքների պաշտպանի կողմից էր մարդ ներկայացել այնտեղ, նույն իրենց անձնիկ ինչ տարբերություն, ով է գնում մարդու իրավունքների պաշտպանից է գնում, թե ՊՆ-ից է ինչ որ մեկը գնում, իրենց նույն կանդիդատներն են, իրենց տեխնացուներն են։ Թող իրանք շարունակեն, որ ցույց տային, ասեն, այդ տեսեք նման բան չի եղել։ 7-ի գյով երեխա են զորակոչել բանակը, Պապիկյան, բա դու ես այդ հոդվածով արձակվել այստազոր, քեզի արձակել եմ, որ չդատվել, օֆիցեր ծեծելու համար, դանակահարելու, ոչ թե ծեծելու։ Տիկին Գևորգյան, երեք հրապարակ օրաթերթը գրել էր, որ կարծես Փաշինյանը դժգոհում է Պապիկյանից, սակայն Պապիկյանին փոխարինող չի կարողանում գտնել, դրա համար նրան նորից վերանշանակեց պաշտպանության նախարար։ Այս առումով ինչ կասեք։ Փաշինյանը, որ նշանակում էր Կարապետյանին երբ հանեցին, անձի պաշտպանության նախարարի, որ ուներ զինվորական գիտելիքներ, որը փորձառու էր, որը 10 եւ ավել տարի զինված ուժերի հետախուզության գլխավոր վարչության պետն է եղել, կոչումով գեներալ։ Իրեն հանում ես, ինչա ինքը մեկնել էր Արցախ, ՊՆ համարներով, իդեպ փորձեմ հարցից մի փոքր շեղվեմ, այն միակ նախարարն է եղել պատերազմից հետո, երբ ՊՆ համարներով, հետախուզական համազգեստով, դևկոյա կոչում, այսպես ասած զինվորական լեզվով ասեմ, մեկնել էր Արցախ, Արցախում մեկնել էր դիրքեր, հանդիպել էր բոլոր զինծառայողների, այդ խոսքը ժամկետայինների մասին է, եւ ժամկետային զինծառայողները այնքան էին ոգեշնչվել պատերազմից հետո, որ իրենց պաշտպանության նախարարը անգամ նվերներ էր բաժանել, համարյա թե բոլորին ձեռքի ժամեր էր տվել, արձակուրդներ էին տվել որպես խրախուսանք եւ այլն, եւ զինվորները ավելի էին ոգեշնչել, երբ տեսել են, որ նախարարը համազգեստով եկել էր 21 թվականին Արցախ։ Նման տիպի նախարարին հանում է, այն նախարարին, որ ասում է դիրք պետքա չհանձնենք, պետքա հետ չկանգնենք եւ այլն, եւ բերում է նշանակումը ուսուցչի փոխի Փաշինյանը չգիտեր ում է նշանակում, բանակից թռածին բերում նշանակում ես,
Նույն Փաշինյանը նշանակում է փոխնախարարներ, նույն Փաշինյանը նշանակում է պատերազմը տանուկ տված օպերատիվ վարչության պետ ա եղել Ասրան Կոչեցյանը, գլխավոր շտաբի պետ ա նշանակում։ Քիչ չեն տեսնում են նշանակում։ Նշեցիք շտաբի պետը, եթե չեմ սխալվում, վերջերս նա գնացել է դիրքեր։ Այս առումով ինչ կասեք։ Ինչու որոշեց։ Նախ ասեմ Թուրքի համազգեստը հագած, երևի նստեր պապային հաճանալու, որ ասեր տես ձեր կողմից ձեր համազգեստի ոչի համազգեստ եմ հագե, խայտարակ եղանք իր հակու կապից եւ դա չհասկացան գլխավոր շտաբի պետեր, թե բլոգեր էր գնացել, որ ցույց տան իբր թե դիրքերում ամեն ինչ լավ է։ Այ պետքա մեր նախարարի պես Աշակ Կարապետյանի պես նախարար լիներ, շեշտում եմ, որ այցեր կատարել Արցախ ոչ թե որպես բլոգեր, այլ որպես նախարար էր այցայ դրա համար գլխավոր շտաբը որպես բլոգեր ոչ թե պետքա գնար, այլ պետքա գնար որպես գլխավոր շտաբի պետ եւ անցներ բոլոր դիրքերը, ոչ թե ինչ-որ միտեղ նստեր, ծառի տակ ու մամլոխոսնակի հետ նստեր ու նկարեին էդի։ Համազգեստից արդեն կարելի էր ասել, որ այնտեղ շտաբի պետ չկա։ Անձը, որը չի տարբերում, ասում է փամփուշտ ունենք, զենք չունենք, այդ նույններ ոնց որ սոված կմնային, կմեկնեն, կգնային։ Այդ նույն բանն է։ Գլխավոր շտաբի պետը զինված ուժերը ասի փամփուշտ ունենք, զենք չունենք։ Գետինը մտնեք, ավելի լավ է, քան հետո ասում են գաղտնիություն, բա ամենամեծ գաղտնիությունը դուք խին Պապիկյանները դուրսեր եկե բունկերներն էր ցույց տալիս։ Ում էր ցույց տալի, չգիտեմ, երևի էլ էր պապային հաճանը, որ ասեր տեսեք ես ունեմ։ Լինես նախարար ու դուրս գաս դու ինքդ ցույց տաս։ Դրա համար դու ենթականներ ունես, համապատասխան պաշտոնատար անձինք ունես։ Տիկին Գևորգյան, դուք մասնակցել եք խորհրդարանական ընտրություններին, որտեղ ձեր գլխավոր կետը դա կիսանախագահական դարձնելն էր կառավարումը։ Ինչու էր գեներալ-մայոր Աշակ Կարապետյանի գլխավոր կետը հենց դա։ Այո, եւ միակն եմ եղել, որ բարձրաձայնել եմ, այսինքն որպես որ մեր առաջնորդ դա բարձրաձայնել է, եւ ես եմ հետո բարձրաձայնել, ընդ որում երբ դեբատի էինք մենք հրավիրված նախընտրական բուն TV-ում էինք կարծեմ, եթե չեմ սխալվում, Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչը, որ տենց խոսում է, որ մենք ենք ընդդիմադիր ուժ ենք, ես ենք ենք, ասի, եթե ընդդիմադիր ուժ եք, այդ դեպքում այդ հարցը չեք բարձրացնում, որ կիսանախագահականի գնանք, բա ինչ պետք է լինի, որ գնանք կիսանախագահականի, կլինի այն, այո, մեր առաջնորդը շատ ճիշտ այդ հարցը բարձրացնում, որ վարչապետին ղեկավար անձ կլինի, ոչ թե ինչ կուզենա կանի, սկսած բյուջեից միջև նշանակումներ։ Երբ որ կիսանախագահական լինի, ինքը չի կարողանա ոչ մի բան անել, այսինքն ինքը պետք է հաշվետու լինի վերադասին, իրանից բարձր վերադասին հաշվետու պետք է լինի, եւ ոչ թե այստեղ ինչ ուզենան կանեն, ես եմ վարչապետը, ոնց կուզեմ կանեմ, դատական ատյաններին ինչ հրամանք ուզենամ կտամ։ Դրա համար պետք է լինենք գոնե անցնենք կիսանախագահականի, հետո արդեն նախագահականի։ Դատական ատյաններից խոսեցիք, փորձում են կաթողիկոսին դատել, մասնակցելու եք, գնալու եք։ Այո, պետք է գնանք, սատարենք, որպեսզի էլ ինչ խայտարակության կարանք սպասենք, էլ ինչի։ Իսկ ինչ եք կարծում, ինչ որոշում կկայացնի դատարանը։ Կկալանավորի թե ոչ։ Դե երևի կմակագրեն իշխանության սիրված դատավորի, որն է ստիպված իր աթոռի համար, պետքա իմ կարծիքն եմ դա ասում, պետքա կալանքի տանենք կաթողիկոսին, ու թե քիչ ենք խայտարակ եղել ամբողջ աշխարհով, խայտարակության այսչեն չկա, вообще միջև վերջնական տապալենք խայտարակ լինենք, այո, ազգի խայտարակ, ինչա հաճոյանա Ալիևին։ Այս ամենը արվում է, որպեսզի հաճոյանա Ալիևին։ Շնորհակալ եմ ձեզ։